Futbol najľúcov lihačili banka, najeleň nerosu šíhet. Roller. Migúce Filadelfia. Vorošetí. Pizza. Kam polorom jasin. Isk oktagortelov a fail promokode, kastanak naver, poker pizza. Իմ աղբեր դաշտի մեջ ես։ Maestro!
Hey!
Come on,
Yeah.
Ja,
Ար, փոփոխություն։ Լավ ջան, արի։ Լավ։ Բրցնում ա։ Լավ, աստվածաշնչ ստանա։ Ինչ ասում։ Հա։ Քաշնիկ վարքյան։ Լավ, խաղա, լավ, խաղա։ Խաղա, լավ։ Գոլը քսի։ Շատ օտի կացել։ Ուշ գացնեի։ Հոմա։ Մայթեն դաբրստում է շուտ դասեն։ Ձեզ հենա գնում արտիստը պատնապատել։ Ոչի ժամը, ոչի ջիկյան, հավաքված, վերնեմ դրսի, հավաքված։ Buba, Buba. Da ist Lavna. Schade. Hey, Դեկա ասսրա։ Լավ, լավ, նորմալ է։ Մի մի խաղացողը ընդ թույլ հա։ Ես դուստա։ Ես։ Նե։ Դա գալի։ Գոշ։ Այնեսա։ Արսեն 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 այդ գոլերի մոտից եսկո մեկեք Արսեն Արսեն այդ գոլերի կոմից եսկո մեջ ժեստից եսկո Արսեն, Արսեն արիստե էլի, արիստե էլի։ Հասելես։ Չի փռահելում այն։ Չի էլե, չի էլե։ Արսեն, մենակը դու արիստեղ իրան ասի թոնդեմ մնա, որ գոլը լինի ինձ ասես, էլի ստե մի հոգի պիտի լինի։ Շուտ, շուտ։ Ասում Ես է
Չէ, գոլ, գոլ, գոլ։ Հա, վսո, վսո, ես լա, երկուսին է ճանաչում է։ Ելենա գարիկ Ես եմ գրում, գրում եմ Այդ մայրը։ Այդ մայրը։
եմ շուտ փախել եկա։ Տջոս, տաշ, գնացեք ընդելի կյան։ Լավ էլի վայ։ Հա, մինիմում 5 րոպե տեսն են։ Չէ, էլի վայ, սնգերական։ Հա, հասկացա, էդի ջոգի ինչ ես ասում, բայց այդ որ ասում ես մնանք հետո։ Արա լավ էլի վայ։ Հո պարաս կներ ես էլի միատ էլ կաց ես անունը ոնց էր է տղում։ Հայտ ինչ ձև ես գորում։ Yo. Bre! Hadi hadi kopya.
Aharonyan Arman. Ուժը Շո լա պատկերացիք։ Arsenov tvec on khpet. Արսեն, մի հատ իմացի ով խփեց, Արսեն։ Արսեն, մի հատ իմացի ով խփեց։ Լավ, ոչինչ պետք է անես։ Ich stand da. Oh, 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 o
Տղեկ, տղեկ ջան, Արթուր ջան, ընդեղ ենք եթում աղբերն էլ։ Հա, լավ, սո։ Դե ուրեմն, եթե ինքը չի մտնում, թող գնա, էլի։ Հա, հա։ Մաչ, Մաչ ջան, ես կո մարի էլի։ Ակ պաս Արի, հետա արի, գցի հետա արի։ Ձո։ Բաց, բաց։ Գնաց։